ուշադրություն 10 փաստ, որ դուք պետք է իմանաք Հայաստանի Սյունիքի մարզի մասին, որpիսի հասկանանք թե ինչու են Ադրբեջանն ու Թուրքիան ամեն ինչ անում այս շրջանը գrabելու համար։ Առաջին, Հայաստանի փոքրիկ Սյունիքի մարզը ապրոնակում է մոլիբդենի համաշխարային պաշարների գրեթե 7%։ Ամբողջ աշխարում կա մոտ 11 միլիոն 500 000 տոննա մոլիբդեն, որից մոտ 800 հազար տոննան գտնվում է Սյունիքի մարզում։ Սյունիքի մոլիբդենի ընդհանուր արժեքը կազմում է մոտ 15 միլիարդ դոլար։ Սա Հայաստանի 50 տարեկան ռազմական բյուջեն է։ Փոքրիկ Սյունիքի մարզում կա մոտ 1.5 միլիարդ տոննա երկաթ։ Սա կազմում է մոտ 883 միլիարդ դոլար։ Սա Հայաստանի Հանրապետության մոտ 3000 տարեկան ռազմական բյուջեն է։ Փոքրիկ Սյունիքի մարզում կամ մոտ 400 հազար տոննա ողինց։ Սա կազմում է մոտ 36 միլիարդ դոլար։ 4. Փոխրիկ Սյունիքի մարզն ունի 238 տոննա մաքուր ոսկու եւ 16 միլիոն տոննա ոսկու հանքաքարներ։ Սա կազում է մոտ 13 միլիարդ դոլար մաքուր ոսկու համար եւ դա չհաշված ոսկու հանքաքարի արժեքը։ 5. Փոխրիկ Սյունիքի մարզում կա 100 հազար տոննա ուրանի հանքավայր։ Սա մոտավորապես նույնն է ինչ ամբողջ հսկայական Ռուսաստանում։ 6. Բացի այդ Սյունիքի մարզում կան ալյումինի, պլատինի մկնդերի antimonti, sandikit singi, wolframiti, titani, kharatsqi, torfi, gyureghneri, adamandi yev ayl haskayakan hankhavayer, voronc tiva haskayakan e. 7-ord Hayastani Hanrapetutyan hankayin jrerin 50-its avelin gtnvumes Yuniki marzum. Փոքրիկ Սյունիքի մարզը իր գոյությամբ խոշնդոտում է Մեծ Թուրանի նախագծի իրականացմանը, քանի որ այն բաժանում է Թուրքիան Ադրբեջանից եւ կենտրոնական Ասիայի թյուրքական հանրապետությունից։ 9-րդ Սյունիքի մարզը միակ աշխարհագրական օբյեկտն է, որը Իրանը, իսկ նրա միջոցով Հնդկաստանը կապում է Եվրոպայի հետ, շրջանցելով թուրքական աշխարհը։ Փոքրիկ Սյունիքի գորեստոպ այնպիսի երկրներ ինչպիսիք են Իրանը եւ Հնդկաստանը, որտեղ ապրում է ավելի քան 1.5 միլիարդ մարդ, աշխար աշխարհակահայական զարգացության մեջ կհայտնվի Թուրքիայի գլխավորած турկական աշխարհից եւ վերջապես 10-րդ Հայաստանը Սունիկը պահպանեց միայն Գարեգին Նժդեհի եւ նրա մարտիկների շնորհիվ, ովքեր ոտքի կանգնեցին Թուրքիայի, Ադրբեջանի եւ խորհրդային Ռուսաստանի դեմ եւ հաղթանակ տարան։ Ոստի այս երեք երկրներում էլ նա persona non grata է եւ դրա համար փորձում են նսեմացնել նրա փառա որանունը՝ Տարբեր տեսակի փաստեր, որոնք չեն համապատասխանում այս երեք երկրներում էլ պատմությանը։ Գարեգին Նժդեհ։ Սունիկի марզը ամենաբարձր ղեկավարիչ ունեցող Վարչատարածքային միավորն է Հայաստանի Հանրապետության հարաֆում։ Չուսիսում սահմանակից է Հայաստանի Հանրապետության Վայոց Ձորի մարզին։ Չուսիս արևելքում Արցախի հանրապետությունը՝ Շահումյանի շրջանի, Խարվաճարյան հատվածին եւ Քաշաթաղի շրջանին։ Հարաֆում Իրանի իսլամական հանրապետությունը արևելյան Ադրբեջաննահանգին։ Արևմուտքից Ադրբեջանի հանրապետության կազմում ընդգրկված Նախիջևանի ինքնավար հանրապետության Ջավախքի, Օրդուբադի եւ Շահբուզի շրջաններին։ Ահա թե ինչու են Ադրբեջանն ու Թուրքիան այս շրջանը գravel ու համար գրում է Yerevan Times-ը Ալիևն այսօր խոսել է Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի մասին եւ ասել, որ Հայաստանը պետք է հրաժարվի Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջներից։ Նա Հարավային Կովկաս Զարգացում եւ Համագործակցություն միջազգային համաժողովի մասնակիցների հետ հանդիպման ժամանակ նշել է, որ իրենք ակտիվորեն աջակցում են Կովկասում խաղաղության եւ համագործակցության նոր դարաշրջան ունենալը։ Վերջապես մենք վերջերս դրական արձագանք ստացանք Հայաստանից։ Կառավարությունն ընդունել է Ադրբեջանի առաջ քաշած 5 հիմնական սկզբունքները։ Այս տս բունքները որոնք պետք է հիմք դիսանան հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի համար ասել է ալիևը հիշեցնենք ադրբեջանը պատրաստակամություն է հայտնել հայկական կողմի հետ խաղաղ պայմանագրի շուրջ բանակցություններ սկսել եթե հայաստանը համաձայնի հետևյալ 5 նախապայմաններին դրանք են երկու երկրների կողմից փոխադարձ կերպով ինքնիշխանության տարածքային ամբողջականության ճանաչում Հաստատում, որ կողմերը միմյանց մի նկատմամբ տարածքային պահանջներ չունեն եւ իրավական ամրագրում, որ նման պահանջ չեն ունենա նաեւ ապագայում։ Երորդ, կողմերը միմյանց մի մի անվտանգության սպառնալիք չպետք է հանդիսանան։ Չորրորդ, դելիմիտացիա եւ դեմարկացիա դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ հինգերորդ, ապա շրջափակում համատեղ ծրագրերի իրականացում։ Ալիևը միջազգային համաժողովում նշել է. Հայաստանը համաձայնեց ստեղծել համատեղ աշխատանքային խմբեր սկսելու սահմանի սահմանազատման գործընթացը։ Սա կարևոր նշան է։ Հայաստանի ղեկավարությունը եւ հուսով են բնակչությունը հասկանում են խաղաղության անհրաժեշտությունը եւ եթե խաղաղության պայմանագիր կնկվի եւ այդ հիմնարար սկզբունքները հայտնի լինեն ապա Կովկասում կայուն խաղաղություն կլինի սա այն է ինչ մենք ուզում ենք այն ինչ մենք ցույց ենք տալիս եւ հայտարարում Կովկասում խաղաղության հաստատման մեր կամքի վառ օրինակն է Ասել է Ալիևը. Հայաստանը պետք է հասկանա, որ տարածաշրջանի կղզային ռեժիմում մեկուսացված մնալը անհնար է։ Հարաբերություններ հաստատելով Ադրբեջանի հետ, նա ժամանակ հրաժարվելով Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջներից։ Դա չպետք է խանգարի ԵՌԱԿՕՄ համագործակցության գործընթացին, նշել է Ալիևը։ Հաղորդում է Radar.am։ Ալիևը միջազգային համաժողովի մասնակիցների հետ հանդիպմանը խոսել են նաև 44 օրյա սոր պատերազմից եւ հայտարարել, որ պատերազմի ընթացքում Հայաստան զենք է փոխադրվել Ղազախստանից, Թուրքմենստանից եւ Իրանից։ Մենք խնդրեցինք մեր վրացի ինկերներին փակել օթային եւ ցամաքային ուղիները, եւ նրանք դա արեցին։ Մենք շնորհակալ ենք նրանցից։ Մենք նաև խնդրել էինք Մերսկասպիան բոլոր երկրներին ցույց տալ զենքով բեռնված ռուսական ինքնաթիռների անցումը, բայց դա մեզ չհաջողվեց եւ դա չպետք է ակցնել հավելել է Ալիևը Ադրբեջանի նախագահը նաև կանխատեսել է թե երբ Բաքուն եւ Երևանը կբարելավեն հարաբերությունները Առաջիկա 10 տարում մենք ավելի ուժեղ կլինենք եւ հուսով են որ այդ ժամանակ միգուցե 10 տարի հետո Հայաստանի հետ կապված բոլոր ծուրիմացություններն ու խնդիրները կլուծվեն Իմի եւ նույն ժամանակ հարավային Կովկասի տարածաշրջանը լիովին ինտեգրվելու է եւ տարածաշրջանի երեք երկրներն արդեն կունենան ծերտ համագործակցություն նշել է Ալիևը Ադրբեջանի եւ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյան Այս հաջորդ հանդիպումը նախատեսվում է անցկացնել Մայիսին Բրյուսելում։ Հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Վերջինս նշել է ევրամիության, մասնավորապես Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի ակտիվ դերը Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործում։ Իշեցնելով, որ ევրամիության նախաձեռնությամբ արդեն կայացել է երկու երրակողմ հանդիպում։ Մենք նաեւ հրախոհազրույցներ են կունենում նախատեսվում է Մայիսի սկզբին կրկին անցկացնել Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչների հանդիպումը Ալևը։ Հիշեցնենք, որ Հայաստան-Թուրքիա Կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների երրորդ հանդիպումն էլ տեղի կունենա մայիսի 3-ին Վիենայում։ Այս մասին հաղորդել էր Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության խոսնակ Վահան Հունանյանը։ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի եւ Դեսպան Սերդար Խալիչի առաջին հանդիպումը տեղի էր ունեցել հունվարի 14-ին Մոսկվայում, երկրորդ հանդիպումը կայացել փետրվարի 24 Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում Արցախի նախագահին հյուրընկալելու տեսանյութ է հարաբարակել եւ գրել Լեռնային Ղարաբաղի հիմնադրի կառկավորման թիվ 1 շահառուն Արցախն է եւ Արցախի ժողովուրդը Նիկոլ Փաշինյանն ասել է որ խաղաղության օրակարգը պարտության օրակարգ չէ Արցախի ժողովրդի անվտանգությունը երաշխավորելու օրակարգ է Լեռնային Ղարաբաղի հիմնադրի կառկավորման համար 1 շահառուն Արցախնե եւ Արցախի ժողովուրդը եւ հետեւապես այնպիսի բովանդակություն, որ բանակցվի եւ իրագործվի ծածուկը անդրամաբանական է եւ նման բան երևակայելա ուղակի անհնար է։ Այս պատճառը որ մենք մշտապես բարնախագած էս այդ անձամ կապի մեջ ենք, նաե մեր մեծ գործընկերները աշխատում են զուգահեռ արցախի գործընկերների հետ եւ կարեւոր եմ համարում եւ ցարս եմ գնահատում ձեր վերջին շրջանում առած մի հայտարարություն այն մասին որ արցախի իշխանությունները նույնպես ըստեղյության աորտեգրում են խաղացան օրակարգը բայց եւ ես ուզում եմ ասել որ խաղացան օրակարգը ամենևին էլ պարտական օրակարգ չէ հաղորդչան օրա կարքը, պատերազմի արհավիրքը եւ պատերազմին հաջորդած դժվարությունները հաղթահարելու ժողովրդի անվտանգությունը, իրավունքները ապագան երաշխավորելու օրա կարք է եւ պիտի ասեմ, որ շատ դժվար աշխատանքի արդյունքում ես պետք է այսօր արձանագրեմ, որ տեսնում եմ այն ճանապարհը, ըnd որում տեսնում եմ այն քայլերի հաջորդականությունը, որոնք մեր պետք է հանգեցրեն այն հանգրվանին, որի մասին մենք անընդհատ խոսում ենք, քննարկում ենք եւ որի մասին բարձրաձայնել ենք։ Այն է Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության Ժողովրդի անվտանգության եւ իրավունքների երաշխավորումը եւ ինչպես նախ կինում ասելեմ, շատ կարեւոր սկզբունք կա, որ արցախցին ապրի Արցախում իրենց համարի արցախցի Ղարաբաղցի եւ հայ եւ այս է այն օրակարգը որ մենք համատեղ պետք է առաջ մղենք